Հիմա դուք նշեցիք առնվազն երկու դեպք, երբ որ փրկվել եք օղանուղից, ճիշտ վարվելու արդյունքում։ Այո, այո։ Այդ ճիշտը հենց այն է, ինչը նշում եք, չէ՞։ Հա։ Հիմա մեր անձնակազմը տենց ճիշտ է վարվել։ Դուրս ա եկել, բացազատվել է։ Այս պայմաններում Վերանյանի կողմից նման հրաման տալը, երբ որ ըստ դատաքննության ընթացքում հետազոտված ապացույցներից որոշների, մասնավորապես վկաների ցուցմունքների, Վերանյանին տեղեկացրել են, որ օդում ԱԹՍ կա, ձայնը լսելի է, որոշ դեպքերում նաև տեսանելի է եղել սիլուետը։ Այդ պայմաններում ավտոմեքենայի մեջ նստել և երթը շարունակել ճի՞շտ եք համարում։ Եթե իրանք իջել են, դա ճիշտ է։ Եթե վտանգը չեզոքացվել է կամ սպառնալիքը չկա, այսինքն այդ ԱԹՍ-ն հարվածային կամ հետախուզական ինքը արդեն բավականին հեռացել է, բնականաբար ճիշտ է նստել և շարժվել։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։